Դե վասո խոսքից բոլոր նյութերը կարևոր են։ Այսօր էլ մի կարևոր նյութի մասին խոսենք։ Դերևս շատերը կարող է տեղյակ չլինեն այդքան մանրամասն բաներին, բայց հուսանք, որ ժամանակի ընթացքում Աստված կորտնի, կսովորացնի, մենք հոգևորավես կաջենք, հասակ կառնենք, և մենք կամաց կամաց կհասկանանք Աստծո խոսքի ճշմարտությունները։ Հիմա մի հատված փոքր գարտամ Մատթեոսի ավետարանից, երրորդ գլուխ և 16 համարը։ Ու երբ Հիսուս մկրտվեցավ, շուտ մջուրեն դուրս ելավ, և երկինք անոր բացվեցավ ու տեսավ Աստծո հոգին, որ աղավնի պես իջներ ու գուգար իր վրա։ Ուրեմն բոլոր հրեաները գնում էին Հովհաննես մկրտիչից խորհրդարանի մեջ մկրտվելու։ Հիսուս էլ, որպես մարմնի կողմանե հրեա, ինքն էլ գնաց մկրտվելու, բայց նրանք ուրիշ բանի արմահամար էին մկրտվում։ Հիսուսի մկրտությունը տարբեր էր, այդ մասին չեմ ուզում խոսել, միայն որ Հիսուս գնաց մկրտվեց և ջուրեն դուրս ելավ և Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ իր վրա։ Հիմի հարցումը առաջի անգամ այս է, որ պետքություն կար, որ Սուրբ Հոգին Հիսուսի վրա իջներ։ Մենք գիտենք, որ Հիսուս արդեն ինքը Սուրբ Հոգիով ծնած էր, Սուրբ Հոգիով հղացավ մայրը, Սուրբ Հոգիով ծնավ և ծնված օրվանից էլ Սուրբ Հոգին իր հետ էր, և մկրտությունից հետո Սուրբ Հոգին իջավ իր վրա։ Ուրեմն Հիսուս կյանքի համար ինքը Սուրբ Հոգին ուներ, Սուրբ Հոգիով ծնվել էր ինքը, բայց որպեսի ինքը, որպես Աստծո մեծ առաքյալը, ինքը գործի, իր առաքելական գործին է սկսի ինքը, ինքը պետքություն ուներ Հոգիի զորության։ Ուրեմն կյանքի Հոգին ուրիշ էր և զորության Հոգին ուրիշ, և այդ Հոգիի զորությունով, այդպես էլ գրված է Ուգասի ավետարանի մեջ էլ, այդ զորության Հոգիով էլ ինքը գնաց երկինքի արքայություն էր քարոզում ամենուրեք։ Ուրեմն առաջինը կյանքի համար էր, ու երկրորդը գործելու համար զորության Հոգին։ Մինչև դեր Հիսուսի հարություն առնելը, աշակերտները նրա գողքից էին գնում, ինքն էլ աշակերտների հետ միասին գնում էր այդպես, և մենք տեսանք, որ այդ ընթացքում շատ աշակերտները թերություններ, սխալներ ունեին, և հաճախ չէին հասկանում, չէին ըմբռնում, և Հիսուսը ասում էր, այդքան ասում էր, դգարեք, չեք հասկանում, էդ էլ չեք հասկանում։ Օրինակ հացերը շատ ածրեց, և մի քիչ ուրիշ առիթով, մի քիչ հետո իրենք ասեցին, որ հաց չեն գարել, երևի դրա համար է ասում, և Հիսուս ասաց, չեք հիշում 5000-ին ոնց կերագրեցի, էլ հացի մասին եք մտածում դուք։ Ուրեմն չէին հասկանում, պետքություն ունեին կամաց կամաց աջելու, սովորելու Հիսուսից, որպեսզի զորանային իրենք։ Բայց երբ Հիսուս հարություն արավ, արդեն փոխվեց ամեն բան, փոխվեց ամեն բան, և Հիսուսի և աշակերտների միջև մի կենսական միացում տեղի ունեցավ, և ինքը դարձավ նախ որպես մերելներից հարություն առնելուց հետո Հիսուս, ինքը դարձավ անդրանիկ որդին Աստծո, հետո եղավ ինքը կյանքի Հոգին։ Ուրեմն Գողոսացից թղթի մեջ է գրված, կարդամ ես այդ համարը, առաջին գլուխ գլխի մեջ է գրված,
15 համարը, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածների անդրանիկը։ Հիսուս կոչվեց, երբ մերելներից հառություն առավ Աստծո անդրանիկը։ Նախքան մերելներից հառություն առնելը, այդ 3 տարին, որ ինքը գործում էր, ինքը Աստծո անդրանիկը չէր կոչվում։ Երբ մերելներից հառություն առավ, ինքը կոչվեց Աստծո անդրանիկը, ինչպես այստեղ գրված է, բոլոր ստեղծվածների անդրանիկը, ինքը եղավ Աստծո անդրանիկը, անդրանիկ որդին։ Ինչ է նշանակում անդրանիկ որդի? Մի քանի երեխաներ ունես, առաջինը անդրանիկ է։ Ուրեմն Հիսուս կոչվեց Աստծո անդրանիկը։ Եթե Հիսուս մերելներից հառություն չառներ, ինքը չէր կարող ստեղծվածների անդրանիկը լինել։ Որովհետև մարմինեն ծնածը մարմին է, հոգին ծնածը հոգի։ Հոգից ծնված մի ստեղծագործություն կար, որի առաջինը, առաջնեկը, անդրանիկը Աստծո Հիսուսն էր։ Եվ այսպես մնացածը, որպեսի շատ որդիներ փառքի մեջ մտցնի ինքը։ Ուրեմն նոր ստեղծագործության, Աստծո հոգևոր ստեղծագործության արչինեկը, անդրանիկը Հիսուսն էր, Հիսուս Քրիստոսն էր մեր մեծ եղբայրը, որից հետո մենք Աստծո խոսքով Քրիստոսի ծնվեցինք, ինչպես որ մարմնավոր մարդիկ ծնվեցին Ադամից, բոլոր աշխարհի մարդիկը։ Այնպես էլ Աստված նոր հոգևոր ստեղծագործություն առաջ բերավ Քրիստոսի մեջ, Քրիստոսով, և մենք դարձանք նոր ստեղծվածներ, և Հիսուս դարձավ անդրանիկ որդին Աստծո։ Եթե մենք կարդում ենք Ռոմեացի թղթի մեջ, այնտեղ այդպես է գրված, 4-րդ համարն է առաջի գլխի, «Ես սրբության հոգիի կողման է, որդի Աստծո հայտնվեցավ զորությամբ մերելներին հարություն առնելով»։ Զորության մերելներից հարություն առավ և կոչվեց անդրանիկ որդին։ Եվ Աստված մեր նախասահմանեց, որպեսզի մենք իր որդվույն Իսուս Քրիստոսին գերբարանագիս լինենք, պատկերին նորոգվենք, որպեսզի ինքը անդրանիկ լինի շատ եղբայրների մեջ։ Ուրեմն Հիսուս անդրանիկ եղավ շատ եղբայրների մեջ։ Եվ երկրորդը գոչվեց ինքը մերելներից հառություն առնելուց հետո գյանքի հոգին, գյանքի հոգին։ Հիմա սա նայենք ինչ էր, առաջին Կորինթացից 15-ի մեջ է գրված, առաջին Կորինթացից 15-ի մեջ, որտեղ որ մերելների հառության մասին բացադրում է առաքյալը, և 45 համարը։ Եվ այսպես գրված է, առաջին մարդը Ադամ գենտանի շունչ եղավ, վերջին Ադամը գենտանարար հոգի։ Ադամ գենտանի շունչ եղավ, բոլոր մարմնավոր մարդիկ շնչավորներ են, բայց Քրիստոս կոչվեց վերջին Ադամ, որպես նոր ստեղծագործության գլուխը ինքը, անդրանիկը, ինքը կոչվեց գենտանարար հոգի։ Ինչ է գենտանար հոգին? Գյանք տվող հոգի։ Հիսուս գյանք տվող հոգի է ինքը։ Մենք ինչպես որ Ադամից շունչ առանք, որպես շնչավոր մարդ, Հիսուսից էլ հոգևոր գյանք առանք, հոգևոր, որպես նոր ստեղծվածներ, հոգևոր գյանքը ապրելու համար։ Հիսուս եղավ մեզ համար գյանք տվող հոգի։ Մի հատված կարդում ենք Հովաննու ավետարանի 20-րդ գլխից, տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Ավետարանը Հովաննու 20-րդ գլուխն է, երբ Հիսուս մերելներից հառություն առավ, աշակերտներին այսպես ասեց. «Խաղաղություն ձեզի, ինչպես Հայրը ձեզ խրգեց, ես էլ ձեզ կխրգեմ»։ Ես զայսսելով
անոնց վրա փչեց ու ըսավ անոնց. Արեք հոգի Սուրբ։ Ուրեմն Հիսուս մերելներից հարություն առնելուց հետո եղավ սա։ Եվ ինչպես որ հայրը ձեզ խրգեց, ես էլ ձեզ այնպես կխրգեմ ըսավ։ Հայրը ինչպես խրգեց, Հիսուս ասեց, հայրը միշտ ինձ հետ էր։ Երբ որ հայրը խրգեց, հայրը միշտ իր հետ էր, մինչև Գողգոթա էլ։ Երբեք նա Հիսուսի մենակ չթողեց։ Նույն ձևով էլ Հիսուս ասեց աշակերտներին, ինչպես հայրը ձեզ խրգեց, ես էլ ձեզ եմ ուղարկում։ Եվ այս ասելով, ճիշտ այդ խոսքից հետո, փչեց նրանց վրա եւ ասավ, արեք հոգին Սուրբ։ Եվ ինքը որպես հոգի, գենտանարար հոգի, մտավ աշակերտների մեջ։ Այդ էր, որ ասեց, մինչև աշխարհի վերջ ամեն օր ձեզի հետ եմ, ուր երկու-երեք հոգի հավաքվեն, ես այնտեղ եմ։ Հիսուս որպես կյանքի հոգին, կենդանարար հոգի, նա միշտ մեզի հետ է։ Չեք գիտեր, որ Քրիստոս Հիսուս ձեր մեջն է, քնեցեք ձեր անձերը։ Հիսուս մեր մեջ է ապրում, որպես կենդանարար հոգի, կյանքի հոգի։ Ճիշտ այդ վարգանից, երբ որ այդ փչեց եւ ասեց, Հիսուսի աշակերտները իրենք վերստին ձնունդ ունեցան, իրենք դարձան նոր ստեղծվածներ։ Հիսուս մտավ իրենց մեջ, իրենց մեջ մտնելով նրանց վերստին ձնունդ տվավ։ Այդ վարգանից իրենք փոխվեցին, ուրիշ մարդ եղան։ Որտեւ նրանք ստացել էին արդեն կենդանարար հոգին, Հիսուսը։ Հիմա մի ուրիշ հատված կարդամ Ղուկասի ավետարանից, տեսնենք 24 գլուխը Ղուկասի ավետարանի, 24 գլուխը և 48 համարը։ Եվ Հիսուս ասեց, դուք եք այս բաներու վգաները, եւ ահա ես իմ հորս խոստմունքը ձեր վրա կգրգեմ, բայց դուք Երուսաղեմ քաղաքիս մեջ նստեցեք, մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա։ Իրենք զորություն պիտի առնեին, այդ զորությունը Սուրբ Հոգին էր, բայց չէ որ Հիսուս փչելով ասավ, արեք Հոգին Սուրբ։ Եվ նրանք Սուրբ Հոգիով վերստին ձնունդ ունեցան։ Այո, հենց դա է կարևորը, որ մենք կարողանանք տարբերել իրարից։ Կյանքի հոգին և զորության հոգին։ Ես ինչու եմ ասում սրանք, որովհետև ես մի փոքր բրոշուր էի սարքի այնտեղ, հավանաբար ձեզանից շատերդ կարդացիք դա, բայց ես սրանով ուզում եմ հիշեցնել, որպեսզի եթե անհասկացողում ճյուն գա այնտեղ, դժվար ենք հասկանում, որպեսզի ավելի բարձաբանվի մեզ համար, այնց դրա համար։ Ուրեմն մենք տեսանք, որ կյանքի հոգին այդ օրը արան, բայց Հիսուս ասեց, դուք Երուսաղեմի մեջ նստեք, մինչև որ վերևից զորություն առնեք։ Ուրեմն այս բատվերը նրա համար էր, որպեսզի նրանք զորության հոգին առնեն, և այս զորության հոգին միայն գործելու համար էր, գործելու և վգայելու համար։ Եվ Հիսուս ասեց, ինձ համար վգաներ պիտի լինեք։ Այդ գարտանք, գործարակելոց առաջին գլուխը գարտանք, որտեղ դեր ասում է, ութ համարը, բայց Սուրբ Հոգին ձեր վրա եկած ադեն, զորություն պիտի առնեք ու ինձ համար վգաներ պիտի ելնաք։ Մինչև այս զորության հոգին իրենց առնելը, նրանք չունեին այդ համարձակությունը, այդ զորությունը։ Եվ որ Պենտեկոստեի օրը
իրենք նստած սպասում էին այդ հոգին, նրանք զորություն արան, որպեսզի Հիսուսի համար վգաներ լինեն։ Ուրեմն, երբ որ Հիսուս փչեց նրանց վրա արեք հոգին Սուրբ, սա Հիսուսի խոստումն էր։ Եվ դա մենք կարդում ենք Հովաննու ավետարանի 14, 15 և 16 գլուխների մեջ։ Սրանից քանի դարի առաջ, եթե հիշում եք, վերաձնունդի մասին, վերստին ձնունդի քարոզները, որ արեցի, այնտեղ խոսել էի այդ մասին, բայց հավանաբար մոռացած կլինեք։ Ուրեմն, սա Հիսուսի խոստումն էր, բայց Պենտեկոստեի օրը, երբ որ Սուրբ Հոգին եկավ, դա հորը խոստումն էր, դա հինգ դագարանի խոստումն էր, որտեղ որ հովել մարգարեն ինքը մարգարացել էր, որ դա պիտի լինի։ Հովելի երկրորդ գլուխն է, 28 համարը, ու պիտի լավ որ ասկե եդև իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ։ Եվ սա տեղի ունեցավ Պենտեկոստեի օրը։ Ու երբ որ մարդիկ լսում էին, ասում էին, սրանք հարբեցած են, քանի որ առաքյալները տարբեր լեզուներով էին խոսում, և Պետրոս առաքյալը ասեց, մենք հարբած չենք, մենք խմած չենք, ասեց, գինիով լցված չենք, ապա սա այն է, այսինքն, ինչ որ մարգարեացվել էր հովելի միջոցով, սա այն է, այդ օրը նրանք սպասում էին, Սուրբ Հոգին գալու և զորություն առնելու, բայց մինչ հետ ինչպես ասեցինք, արդեն նրանք Սուրբ Հոգիով վերաձնունդ ունեին, գյանքի հոգին իրենց մեջ ունեին արդեն, մանում էր, որ իրենք զորության հոգին էլ պիտի առնեին, որպեսզի Հիսուսի համար վգաներ լինեին։ Գործարակելոց 2-ից կարդամ, 16 համարը, հաբա ասիգա այն է, որ հովել մարգարեին ձերքով ըսվեցավ, և պիտի լավ որ վերջին օրերը գսեի Աստված, իմ հոգիս ամեն մարմնի վրա պիտի թափեմ, ու ձեր դղակը և ձեր աղջիկները պիտի մարգարեանան, և այլն։ Ուրեմն սա այդ էր, ասում է առաքյալը, և սա էլ հորը խոստումն էր, որ այդ օրը գադարվեց իրենց։ Ուրեմն գյանքի հոգին դա վերստին ձնունդի և հոգևոր գյանքի համար էր, գյանքի հոգին վերստին ձնունդի և հոգևոր գյանքի համար էր, առանց նրան մեկը Քրիստոսին չէր կարող լինել, առանց նրան մեկը չէր կարող վերստին ձնունդ ունենալ։ Երկրորդը, Պենտեկոստեի օրը Սուրբ Հոգին գալով երկու բան կատարվեց, նախ նրանք հոգիով զորացան վգայելու համար, երկրորդը այն օրը եկեղեցին վերաձնունդ ունեցավ, եկեղեցին մգրդվեց որպես մեկ մարմին։ Այդպես է գրված առաջին Կորինթացից 12 և 13 համարների մեջ, գարտամ այդտեղ առաջին Կորինթացից 12 գլխի 13 համարը, վասնզի մենք ամենս մեկ հոգիով, մեկ մարմինը լալու մգրդվեցանք, թե հրյաներ, թե հետանոսներ։ Ուրեմն այդ օրը վերաձնունդի օրն էր, եկեղեցին ձնունդ արավ, և ինքը որպես Քրիստոսի մարմինը, որպես մեկ մարմին մգրդվեց, որովհետև Հիսուս ասեց, որ Հովհաննես մգրդիչը ջրով ձեզ մգրդեց, բայց ժամանակ պիտի գա, դուք հոգիով պիտի մգրդվեք։ Մգրդողը ոչ թե Սուրբ Հոգին էր, մգրդողը Հիսուս ինքն էր։ Հիսուս ամենն էլ մեկ հոգիի մեջ, Քրիստոս ինքը մգրդեց Սուրբ Հոգիի մեջ, Սուրբ Հոգին եղավ միջավայրը, որտեղ ձնունդ տարավ եկեղեցին, կամ խորհրդանշել ջուրը։ Այն օրը Սուրբ Հոգիի մեջ Հիսուս մգրդեց որպես մեկ մարմին, և ամենս էլ ասեց մեկ հոգի է խմեցին առաքյալը, թե ծարաներ, թե ազատներ, թե հետանոսներ, թե հրյաներ,
Եվ այդ օրը Պենտեկոստեի օրը եկեղեցին գազմվեց։ Հետագային մենք տեսանք Կորնելիոսի դանը Սուրբ Հոգին վերևից եկավ, հեթանոսներն էլ մկրտվեցին եւ դարձան այդ եկեղեցի մեկ անդամը։ Եվ սա մեզ ցույց է տալիս այն, որ ոմանք կարծում են, որ դեռ այդ մկրտությունը շարունակվում է, բայց այդ մկրտությունը չի շարունակվում, դա դեղի ունեցավ մեկ անգամ, մեկ անգամ։ Եթե մեկը դարձի գա հարյա լինի, Քրիստոսը ընդունի, ինքը մկրտվեց Պենտեկոստեի օրը 2000 տարի առաջ։ Եթե հեթանոսներից մեկը Քրիստոսին գա, ինքը որպես եկեղեցի մեկ անդամը կմկրտվի, մկրտված է այն օրը, երբ որ Կորնելիոսի դանը Սուրբ Հոգին իջավ ամենի վրա։ Եվ Քրիստոսն է, որ մեզ հավատքով դարձնում է այդ մարմնի մեկ անդամը։ Ուրեմն տեսանք այդպես։ Դարձյալ վկայելու եւ ծառայելու զորության համար էր Պենտեկոստեի օրը, երբ որ Սուրբ Հոգին եկավ, մկրտեց որպես մեկ մարմին, եւ երկրորդը, որպեսզի այդ զորությունը առնեն ու Հիսուսի համար վկաներ լինեն որպես անվախ մարդիկ։ Այսպես մենք տեսնում ենք հոգեգալուստից հետո Հոգին առաքյալների եւ աշակերտների հետ գործում էր ավելի զորացած ձևով։ Եվ դա Սուրբ Հոգու դրսևորումն էր, որ դեղի ունեցավ, այսինքն զորացած Հոգին։ Նույն հոգին է, Սուրբ Հոգին է, բայց դրսևորված տարբեր զորություններով սկսեց աշակերտների եւ առաքյալների հետ աշխատել։ Գարտան կորձ արակելոց 4-րդ գլխից կարդանք։ Ուրեմն առաքյալներին բան էին արել, բռնել էին, եւ այն կաղ մարդը, որ բժշկվեց, դրա համար բան էին անում, թե ու հետևյալ օրը մեկտեղ ժողովեցան անոնց իշխանները եւ ձերերը ու դբիրները Երուսաղեմի մեջ, եւ հարցերին զանոնք մեջտեղ գայնեցուցած հարցուցին. ինչ զորությունով կամ ինչ անունով ըրիք դուք այս բանը։ Այն ադեմ Պետրոսը հոգվով սրբով լեցված ըսավ անոնց։ Պետրոսը, գիտեք, որ այդ աղախինից վախեցավ եւ ուրացավ Հիսուսին, ասեց. Անիծեց ինքը իրեն, որ ես այդ մարդը չեմ ճանչնար։ Հիմա այդ մարդն է Սուրբ Հոգիով զորացած, ինչպես ինքը մյուսներն էլ, ասում է, ով ժողովրդի իշխանները եւ Իսրայելի ձերերը, եթե մենք այսօր դգար մարդում եղած բարիքին համար կքննվինք, թե ինչ միջոցով անիկա բժշկվեցավ, հայտնի է լազեզի։ Ամեն ու բոլոր Իսրայելի ժողովրդին, որ նազովրեցի Հիսուս Քրիստոսի անունովը, զորդուք խաչեցիք, եւ զոր Աստված մերելներեն հարուց, ահա անով ասիկա ձեր արժև բժշկված կեցերը։ Անիգա է այնքարը ձեզ մեշինողներդ անարգված, որ անգյունի գլուխ եղավ, եւ ուրիշ մեկով փրկություն չգա, վասնզի անգեզատ ուրիշ անուն մը չգա երկնքի տակ մարդոց մեջ դրված, որով կարող ըլլանք փրկվել։ Իսկ անոնք Պետրոսի ու Հովանեսի համարձակությունը նայելով եւ հասկանալով, որ դգետ ու առանց ուսման մարդիկ են, գզարմանային եւ իմացան, որ անոնք Հիսուսի հետ էին, գաղտնիկը այդ էր, որովհետեւ Հիսուսի օքին իրենց հետ էր, այլևս անուս մանուս չմնաց, ձկնորս բան չմնաց Սուրբ Հոգին, գադարյալ իմաստություն էր դալիս, լեզու եւ բերան էր դալիս, համարձակություն էր դալիս, որովհետեւ նրանք կարող լինեն վկայել։
Ուրեմն ամեն ճշմարիտ հավատացյալ գանկի օքին ունի իր մեջ։ Ամեն հավատացյալ, որ անգերդությամբ Հիսուս Քրիստոսը գնտունի, գանկի օքին, այսինքն Քրիստոսը կամ Քրիստոսի օքին ունի իր մեջ։ Բայց հնարավոր է, որ զորության օքին չունենա, որտեղ պատճառներ կան։ Հոգևոր գիտության բագասի պատճառով կամ դեր հոգևոր կյանքի մեջ մանուկ լինելով, կամ գադարյալ նվիրում չունենալու պատճառով և զանազան պատճառներ կան, որ զորության օքին կարող է չունենան իրենք։ Բայց կարևորը փրկության համար կյանքի օքին է, Քրիստոսի օքին է, որը իրեն վերջին օրերը հարություն մի դա մերելներից։ Բողոս Սարակյալին նայենք 2 Կորինթացի 5:16-ի մեջ, ինչպես է ներկայացնում Քրիստոսին մերելներից հարություն առած։ 2 Կորինթացի 5-ն է, 5:16-ը. Ուստի ասկե եդև մենք մարմնով չենք գիտեր, ու թեև Քրիստոսը մարմնով ճանցանք, բայց հիմա ալ այնպես չենք ճանշնար։ Հիսուսին առակյալ ասում է, մարմնով չենք ճանշնար մենք։ Մարմնով ասածը մինչև խաչելությունն է։ Հիսուս խաչվեց, մերելներից հարություն առավ, հիմա ինքը եղավ կյանքի հոգին։ Այլևս մենք մարմնով չենք ճանշնար, ասում է Հիսուսը։ Մենք Հիսուսը ուրիշ ձևի կճանշնանք։ Կյանքի հոգին, որ առակյալների մեջ էր, հավատացյալների մեջ էր, այս 2000 տարի է, մեր մեջ է և ամենուրեք է ինքը։ Աստված երրորդություն է և Աստծո երրորդությունը իր ամբողջ տարողությամբ աշխատում է հավատացյալների մեջ, եկեղեցիի մեջ։ Այ Հովանդու 10:23-ի մեջ ասում է առաքյալը, Հովանդու 10:4, գարտամ այդտեղ, Հովանդու 10:4-ը, համարը, եթե մեկը կսիրե զիս, զիս կսիրե, իմ խոսքս պիտի պահե, ու իմ հայրը սանիկա պիտի սիրե, և անոր պիտի գանք, ու անոր կով օթևան պիտի ընենք։ Եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքս թող պահե, և ինչ պիտի լինի, պիտի գանք հոր հետ միասին, նրա մոտ օթևան պիտի ընենք։ Իսկ օթևանը մինո է գրված հունարենի մեջ, որը նշանակում է մնալ։ Պիտի գանք ու պիտի մնանք, ոչ թե պիտի գան ու պիտի գնան, պիտի գան ու պիտի մնան, օթևան պիտի անեն։ Եվ ինչպես որ հայրը Հիսուսը ղրգեց և իրեն հետ էր, նույն ձև ել Հիսուս է, որ ղրգեց աշակերտներին, ինքը նրանց հետ է, հայրն էլ նրանց հետ է, և արդեն ես ներաբնակ Սուրբ Օքին գա։ Այդ եսեք մի հետաքրքիր համար գարտամ, առաջին Կորինթացից 12 գլխից, տեսնենք այնտեղ ինչ է գրված։ Առաջին Կորինթացից 12-ը, չորրորդ գլխից կարդամ, և բարքևները զանազան են, բայց նույն հոգին է, նաև բաշտոնները զանազան են, բայց նույն դերն է, նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է, որ կներգործե ամեն բանի մեջ։ Հիմա նկատեցիք ինչ եղավ։ Այստեղ
Արաքյալը հիշեց Սուրբ Հոգին էլ, որդին էլ, հայրն էլ, դեզի գարտամելի։ Եվ բարքևները զանազան են, բայց նույն հոգին է, այսինքն Սուրբ Հոգին է։ Նաև բաշտոնները զանազան են, բայց նույն դերն է, Հիսուսը։ Նույնպես ներգործությունները զանազան են, բայց նույն Աստվածն է։ Ուրեմն այս բոլոր բաների մեջ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին իրենք ամբողջ տարողությամբ գործում են։ Հիմա մի քանի բաներ տեսնենք, ամառներ, որ դերը ինչպես է գործում, Հայտնության գրքի մեջ գարտանք մի քանի ամառներ, և մենք այնտեղ տեսնում ենք, որ Սուրբ Հոգին յոթնաբադիկ ավելի զորացած է գործում։ Հայտնության առաջի գլխից պիտի գարտամ, առաջի գլուխը և չորս ամարը, Հովաննես յոթը եկեղեցիներում, որոնք Ասիայի մեջ են, շնորհք և խաղաղություն ձեզի անգե որ է և որ էր և որ պիտի գա, ու յոթը հոգիներ են, որոնք անոր աթոռին առջև են, ու յոթը հոգիները ասածը, ոչ թե յոթ տարբեր հոգիներ կան, նույն Սուրբ Հոգին է, բայց հոգին զորացած ձևով իհայտ է գալիս այդտեղ։ Նույնպես չորրորդ գլխի հինգ համարը գարտանք, չորրորդ գլխի հինգ համարը, և աթոռին փայլակներ ու ձայներ և որոդումներ գելլեին, ու աթոռին առջև յոթը հատ բորբոքած գրագի ղամբարներ գային, որոնք Աստծո յոթը հոգիներն են։ Յոթը բորբոքած հոգիներ, ասում են սրանք Աստծո յոթը հոգիներն են, այսին հոգին ավելի զորացած ձևով։ Ուրիշ մի համար գարտամ, 5-րդ գլխի 6 համարը, և դեսա, որ աթոռին ու 4 կենդանիներու մեջտեղ և երեսներու մեջտեղ գայնած գարնուկ մգար, Քրիստոսը, որպես թե մորթված, որ 7 եղջյուր ու 7 աչք ուներ, որոնք Աստծո 7 հոգիներն են։ Աստծո 7 հոգիները, յոթը աչքեր, աչքը ինչի համար է, դեսնելու համար։ Աստծո հոգին այնքան զորացած է, Հիսուսի հոգին, որ բոլոր աշխարը կարող է տեսնել, մարդկանց սրդի ձածուկ խորհուրդները կարող է տեսնել, աշխարի ամբողջ ծայրը, մինչև անգյունները ինչ է կատարվում, ինքը դեղյակ է։ Բայց Սատանան, քանի որ ինքը Աստված չի, ստեղծված է, ինքը ամենտեղ չի կարող լինել և ամեն բան չի կարող իմանալ։ Նա էլ դեղյակ լինելու համար, թե իր թագավորության վրա ինչ է կատարվում, ինքը գործակալներ ունի, չար ոգիները կան, չար հրեշտակները կան, նրանք բոլոր աշխարհը շրջում են և հետո իրեն տեղեկացնում են ինչ է կատարվում իր իշխանության տակ։ Մի ուրիշ համար գարտամ, 5:12-ը, որոնք մեծ ձայնով գսեին, այդ մորթված գարնուկը արժանի է զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, բադիվ և փառք և օրհնություն առնելու։ Ուրեմն սրանք 7-ն են հաշվով։ Այդ գարնուկը, որ մորթվեց,
ունի ինքը զորացած հոգին, զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, բադիվ, փառք եւ օրհնություն։ Մի ուրիշ համար գարտամ Եսայի մարգարեությունից, եսեք Եսայի մարգարեն ինչ է ասում, 11 գլուխն է եւ առաջին համարը։ Ու հեսեի դունեն շարավիղ բիրի ելլե, շարավիղ ասածը Քրիստոսն է, հեսեն Դավիթի հայրն է, Հիսուս էլ գոչվեց Դավիթի որդի։ Ուրեմն հեսեի բունեն շարավիղ բիրի ելլե, եւ անոր արմադեն ընձյուղ բիրի բուսնի, ու անոր վրա բիրի հանգչի դերոչը հոգին, իմաստության հոգին, հանճարի հոգին, խորուրդի հոգին, զորության հոգին, գիտության հոգին եւ Աստծո վախի հոգին։ Հոգի ամբողջ զորությունը Հիսուսի վրա հանգչած։ Եվ այդ զորության հոգիով էլ ինքը գործում է հավատացյալների մեջ, եկեղեցիի մեջ, աշխարհի մեջ։ Մի համար ձեզի գարտամ դարձյալ Զաքարիայի մարգարեությունից, տեսնենք Զաքարիա մարգարեն ինչ է ասում։ Զաքարիայի մարգարեությունից եւ երրորդ գլուխ 9 համարը։ Եվ Աստված ասեց. Ես իմ ձառա շարավիղը բերի բերեմ, ինչպես իմ աշարավիղը գարտացինք, կանզի ահա Հեսուի արջև դրած քարս, այն մեկ քարի վրա 7 աչք պիտի ելնա։ Ահա ես անոր փորագրությունը պիտի փորագրեմ։ Այդ քարը ժայրը Քրիստոս է, նրա վրա 7 աչքեր կան, որոնք ինչպես կարտացինք, նրանք Աստծո 7 հոգիներն են։ Չորրորդ գլխի 10 համարը, վասնզի բզդիկ պաներուն օրը ով անարգեց, վասնզի այն 7 աչքերը, ուրախությամբ պիտի տեսնեն գնդակը Զորաբաբելի ձեռքին մեջ։ Անոնք տերոչը աչքերն են, որոնք բոլոր երկրի մեջ կբդդին։ Ուրեմն տեսանք այսպես, ինչպես կյանքի հոգին և զորության հոգին տարբեր բաներ էին սրանք։ Հավատացյալը վերստին ձենունդ ունի փրկվելու համար, ինքը կյանքի հոգի պետքությունը ունի, բայց գործելու համար ինքը պետքություն ունի զորության հոգին։ Մի համար գարտամ Առաջին Կորինթացի 15-ի մեջ, տեսեք առաքյալը ինչ է ասում։ Առաջին Կորինթացի 15 գլուխ եւ 10 համարը, առաքյալը ասում է. Ես եկեղեցին էի հալածում առաջ, միայն թե Աստծո շնորհքով ունեմ, ինչ որ եմ, եւ անոր շնորհքը, որ իմ վրաս է, բարապամը չեղավ, ապա ես անոնց մի ավելի աշխատեցա, ոչ թե ես, ապա Աստծո շնորհքը, որ ինձի հետ էր։ Ուրեմն առաքյալ ասում է, ես առաքյալների հետինն եմ, որտև եկեղեցին հալածեցի, բայց ինչ որ եմ, դերոշի շնորհքն եմ, եւ այդ շնորհքը ասում է, որ իմ վրա է, դերոշի շնորհքն է, բարապան չեղավ, ինչ եղավ, ես ամենին ավելի աշխատեցա, ոչ թե ես, ապա Աստծո շնորհքը։ Ուրեմն հոգին զորացած գործում էր Պողոս առաքյալի մեջ, ինչպես մյուս առաքյալների մեջ էլ, ինչպես այսօր էլ կգործի, եթե մենք նվիրվենք Տերոջը։ Ուրեմն տեսնում ենք եկեղեցիի մեջ զորության հոգին ինչպես է գործում։ Առաջին Կորինթացի 12-ի մեջ կարդամ, չորս համարը,
4-ից մինչև 11-ը, ինչպես մի քիչ առաջ կարդացի, ուրեմն զայս կիմացնեմ, թե մեկը չլար, որ Աստծո հոգևը խոսի ու Հիսուսը նզովյալ գոչե։ Մեկն էլ չի գրնար Հիսուսը դեր գոչե, եթե ոչ հոգվով սրբով։ Եվ մարդիկ են ասում են, դու Սուրբ Հոգին ունեք, մգրդված եք, Սուրբ Հոգին ունեք։ Առաքյալ ասում է, եթե մեկը Հիսուսը դեր է գոչում, դա արդեն Սուրբ Հոգիի միջոցով է։ Եվ բարգևները զանազան են, բայց նույն հոգին է, բարգևները զանազան են, զանազան բարգևներ, Աստծո բազմատեսակ իմաստությունը, Սուրբ Հոգի միջոցով, զորացած հոգին, մեր վրա, Աստծո ժողովրդի վրա, բաշտոնները զանազան են, բայց նույն դերն է, ներգործությունները զանազան են, ներգործությունները, ինչ է նշանակում ներգործությունները, հավատացյալների մեջ ներգործում է Աստված, զորավոր ձևով, նույն Աստվածն է, բայց ամեն մեկուն հոգվուն հայտնությունը դրված է օգուտի համար, ոչ թե Աստված Սուրբ Հոգին մեզ դալիս է այդ բոլոր բաները, որպեսզի մենք հբարձրանանք, այլ օգուտի համար է դալիս, մեկուն հոգիով իմաստության խոսք դրված է, ուրիշին գիտության խոսք, նույն հոգիի դված չափովը, նույն հոգին է, մյուսին հավատ, նույն հոգիով, ուրիշին բժշկության բարգևներ, նույն հոգիով, ուրիշին հրաշագործություններ եւ այլն զանազան բաներ։ Եվ Աստված եկեղեցի մեջ տրավ մեկ քանիները նախ առաքյալներ, երկրորդ մարգարեներ, երրորդ վարդապետներ, հետո հրաշքներ, եւ այս բաները դրավ հերթով։ Սուրբ Հոգին երբեք առաջ հրաշ չդվավ, լեզուներ չդվավ, հետո առաքյալներին, այդպես չի։ Ուրեմն գարկ կանոն գոյություն ունի։ Առաջ առաքյալներ, մարգարեներ, հետո վարդապետներ եւ այլն, այդպես գնում է հերթով։ Մի եկեղեցի ինքը եթե վերջինները բռնի եւ գնա, չի կարող ապացուցել, որ ինքը ճիշտ է, որովհետեւ ինքը գարկը խանգարեց, պետք է գարկով եւ վայելչությամբ լինի ամեն բան, պետք է եկեղեցի մեջ լինի առաքելական դավանաբանություն, վարդապետություն, մարգարեական հոգի, ոչ թե նոր բաներ ասել, ոչ, ապա Աստծո խոսքի մեկնաբանությունը իմաստության խոսքով։ Այսպես մենք տեսնում ենք, ոմանց տալիս է իմաստության խոսք, մյուսին գիտության խոսք, եւ այս բոլորը զորացած հոգին տալիս է օգուտի համար։ Կարդանք Եփեսացի թուղթը, Եփեսացիս 4:11-ը. Եվ ինքը մեկ քանին դվավ առաքյալները լալու, մեկ քանին մարգարեներ, մեկ քանին ավետարանիշներ, մեկ քանին հովիվներ, վարդապետներ, սուրբերու գդարելության համար, բաշտոնի գործի համար, Քրիստոսի մարմինի շինության համար, մինչև որ եկեղեցին հասնի գդարյալ մարդ լինելու, Քրիստոսի հասակի չափը ունենա։ Որպեսի ասում է, սիրով ճշմարտության հետևելով ամեն բան անով աջեցնենք, որ է գլուխը, այսինքն Քրիստոս։ Եվ ճանաչենք, ասում է, մարմինի մեկությունը այս սրա համար։ Ուրեմն այսպես եկեղեցի մեջ Սուրբ Հոգին զորացած է։ Երրորդ գլխի 5 համարը։ Եվ ուրիշ դարերում մեջ մարդոց որդիներուն չերևցավ, ինչպես հիմա հոգվով սրբով հայտնվեցավ իր սուրբ առաքյալներուն ու մարգարեներուն։ Հոգվով սրբով հիմա հայտնվեցավ իր սուրբ առաքյալներուն ու մարգարեներուն։ Եփեսացի
Երրորդ գլխի 16 համարը գարտամ։ Գաղաչեմ, որ դա ձեզի իր փառքի ջոխության չափով զորությունով հաստատվիլ իր հոգիով ներսի մարդու մեջ։ Առաքյալը աղոթում է եկեղեցի համար։ Ինչի համար? Որ դա իր փառքի ջոխության չափով զորությունով, այսինքն Սուրբ Հոգիի զորությունով հաստատվիլ իր հոգիով ներսի մարդուն մեջ։ Դրա համար աղոթք է անում, որպեսզի եկեղեցին զորանա ինքը Սուրբ Հոգիով։ Չորսի 23-ը գարտամ։ Եվ ձեր մտքի հոգիով նորոգվիք, այսինքն փոխվեք, և նոր մարդը ձեր վրա հագնիք։ Դարձյալ, որ շատ զորավոր է 6-րդ գլխի 10 համարը, որտեղ որ ասում է. Ալասկե դեպ եղբայրն զորացեք տերոչմով ու անոր զորության կարողությունով։ Զորացեք տերոչմով, ինչ է ուզում ասի։ Ասենք մարմնի ուժ ունենանք մենք։ Զորացեք տերոչմով, Սուրբ Հոգիով զորացեք և անոր կարողության զորությունով զորացեք, որպեսզի չարի ամեն գրագոտ ներին կարողանաք պայքարել, դեմ դնել։ Ֆիլիպեցիս 1:9-ի մեջ ասում է, որ ես աղոթում եմ, որ ձեր սերը հետս է դե ավելի շատնա։ Հավատացյալը սիրում է, իրար սիրում են հավատացյալները, մեկս մեկ աստովորդիները, բայց ասում է դա շատանա, դա զորության հոգիի միջոցով պիտի լինի մեր մեջ, որ ներգործվում է։ Դարձյալ Գողոսացի ստղտից կարտամ, 1:9-ը, անոր համար մենք ալ այն օրվանե, որ լսեցինք, չենք դադարիր ձեզի համար աղոտ կնել է ու խնդրված մատուցանել է, որ գադարյալը լակ անոր կամքի գիտությունովը, բոլորի մաստությունով ու հոգևոր հանճարով, զորացած հոգին, ամեն տեսակետով։ Դասնմեկ համարը, իր փառավոր զորությանը համեմատ ամենայն ուժով ուժովցած, իր փառավոր զորության համաձայն ամենայն ուժով, հավատացյալը Սուրբ Հոգիի զորությունով պիտի զորանա, ինչի համար, բոլոր համբերության ու երկայն մտության համար ուրախությամբ, եթե Սուրբ Հոգիի այդ զորությունը չլինի մեր մեջ, չգործի, մենք պիտի չկարողանանք համբերել։ Համբերությամբ ու երկայնմտությամբ։ Մենք ինչու ենք ասում երբեմն, էլ չեմ դիմանում, ինչքան կարելի է մարդ համբերի։ Այո, եթե Սուրբ Հոգիի զորությունով մենք զորանանք, մենք կհամբերենք։ Մի համար էլ գարտամ ու վերջացնեմ։ Դիմոթեոս, 2-րդ Դիմոթեոս առաջին գլխից, 2-րդ Դիմոթեոս առաջին գլխից պիտի գարտամ։ 6 համարը, անոր համար քու միտքդ կձգեմ, որ արձարձես Աստծո բարգևը, որ քեզի դրված է իմ ձեռքերուս քու վրա դրվելովը։ Վասնզի ասված մեզի երկչարության հոգի չտվավ, հապա ինչ տվավ, հապա զորության հոգին ու սիրո և զգաստության հոգին։ Ասված մեզի ինչ տվավ, սիրո հոգին, զգաստության հոգին, քաջության հոգին, նվիրումի հոգին, գործելու հոգին, աղոթելու հոգին, երկելու հոգին, քարոզելու հոգին, այդ բոլոր հոգիները տվավ, այդ բոլոր հոգիները տվողը մեկ հոգին է, բայց զորացած ձևով մեր վրա։ Հիմա այսօր, եթե մենք մի բանով բարգև ունենք Սուրբ Հոգիի միջոցով, եթե մենք մի քայլ էլ առաջ գնանք, մի ուրիշ բարգև էլ գտա մեզի, մի ուրիշ բանով էլ գզորանանք, և հետս է դե օրիոր ավելի գզորանանք։
Եթե այս բաները չունենանք, մենք փրկված ենք, որտեղ յանքի օքին ունենք։ Բայց եթե մենք զորանանք Սուրբ Օքիով, դա գալինի Սուրբ Օքու դարբեր բարգևները դրսևորումը գործելու համար, որովհետեւ մենք դերոջ համար վգայենք, ավետարանչական գործ անենք մենք, հոգիների փրկության համար աշխատենք եւ ուրիշ շատ բաներ։ Եկեղեցի ներսից սկսած մինչև դուրսը։ Այստեղ Արաքելը դեսեք ինչ ասեց։ Անոր մարկու միտքդ կզկեմ, որ արձարձես Աստծո բարգևը։ Արձարձես ինչ է նշանակում։ Բորբոքվի, բորբոքվի, այդ է նշանակում, բորբոքվի։ Եվ բնագրի մեջ է, գիտեք ինչ է գրված։ Անգլերեն ասում է to fan into flame։ Այդպես է գրված։ Այսինքն գրագի վրա փչի։ Ֆենը գիտեք, մեր մազերը չորացնում են, չէ՞, բաղնիկից հետո։ Երբ որ այդ ֆենը բռնում ես գրագի վրա, ինչ է լինում, բորբոքվում է։ Արձարձի ասածը այդ է։ Հոգիով բորբոքվի, հոգիով բորբոքվեցեք, դերոջը ծառայեցեք։ Այդ է։ Ռոմացի 12:11-ի մեջ է ասում Արաքյալը. Հոգիով բորբոքեցեք, եթե մենք այդ գլուխը գարտանք, հիմա չեմ գարտում, բայց տանը եթե գուզեք գարտացեք։ Տեսեք, Ռոմացի 12-ը այս գլուխը իր բանալին ունի։ Շատ գեղեցիկ մի գլուխ է սա, տարբեր պատվերներ կան, բայց այս գլուխի բանալի համարը այստեղ է գտնվում։ 11 համարը. Ջանքի մեջ թուլասիր չլակ, հոգիով բորբոքեցեք, դերոջը ծառայեցեք։ Այսինքն դու հոգին բորբոքից ես, դու զորացեք դերոջը կարողության զորությունով, որպեսզի դերոջը ծառայեք։ Եթե այդ բաները չլինի, եթե այդ հոգիով բորբոքերը չլինի, ոչ նախորդ համարները, ոչ էլ հաջորդ համարները չի իրականանա մեր կյանքի մեջ։ Դրա համար հավատացյալը չպետք է Սուրբ Օքին մարի, պետք է որ ինքը բորբոքվի հոգիով դերոջը ծառայելու համար։ Այսքանը, ինչ որ ուզում էի ասել, դեր օրդնի ամենս էլ, եւ մենք հոգիով բորբոքած կարողանանք հոգիով զորանալ եւ դերոջ համար գործել։ Եվ այն օրը մենք անշուշտ դերոջը կողմանե, մենք կովասանք պիտի ընդունենք։ Դեր օրդնի բոլորս էլ, ամեն։